Սթիվեն Զայլյանը Հոլիվուդի առավել հմուտ եւ խորաթափանց սցենարիստներից մեկն է։ Այսպես է գրել աշխարհահռչակ Times ամսագիրը կինոռեժիսոր, սցենարիստ, մոնտաժող եւ պրոդյուսեր Սթիվեն Զայլյանի մասին։ Աշխարհը ցնցվեց, երբ 26 տարի առաջ էկրան բարձրացավ ցեղասպանության մասին կինոյի պատմության մեջ ամենաազդեցիկ ու զգացմունքային ֆիլմերից մեկը՝ Շինդլերի ցուցակը։ Ֆիլմը գերմանացի գործարար Օսկար Շինդլերի մասին է, ում շնորհիվ հազարավոր հրեաներ փրկվեցին Հոլոկոստից։ Այն արժանացել է 7 Օսկարի, որոնցից մեկն էլ լավագույն սցենարի համար։ Իսկ սցենարի հեղինակը Հոլիվուդյան ամենահայտնի սցենարիստ Սթիվեն Զայլյանն է։ Այո, այո, նա հայ է։ Հայ, որի նախնիները նույնպես ցեղասպանությունից փրկված հայեր են։ Եվ գուցե հենց սա էր պատճառը, որ Սթիվեն Զայլյանը այսքան նուրբ եւ հոգու խորքից է ներկայացրել թեման։ Զայլյանը ծնվել է Ամերիկայի ամենահայաշատ քաղաքներից մեկում՝ Ֆրեզնոյում։ Հայրը, Ջեյմս Զայլյանը, ծնվել էր Վանում եւ ցեղասպանության օրերին բախտել էր Միացյալ Նահանգներ միլիոնավոր հայերի նման։ Սթիվենը դպրոցը գերազանց ավարտելուց հետո ընդունվեց Կալիֆոռնիայի համալսարանի կինոարվեստի ֆակուլտետ։ Նա առանձնանում էր իր ունակություններով, այնպես որ բոլորը գրեթե համոզված էին, որ նրան փայլուն ապագա է սպասվում։ Այդպես էլ եղավ, նա դարձավ Հոլիվուդյան ամենահայտնի սցենարիստներից մեկը, ով աշխատել է այնպիսի ռեժիսորների հետ, ինչպիսիք են Սթիվեն Սփիլբերգը, Մարտին Սկորսեզեն, Ռիդլի Սքոթը։ Զայլյանի առաջին հաջողությունը Բոբի Ֆիշերի փնտրտուքներում ֆիլմներ, որտեղ նա հանդես եկավ որպես ռեժիսոր եւ սցենարի հեղինակ։ Հետագա 5 տարիների ընթացքում մեկը մյուսին հաջորդեցին մի շարք հաջողված ֆիլմեր. Արթնացում, Ավազակախմբի տղաները, Առաքելությունն իրագործված է, Վիշապի դաջվածքով աղջիկը։ Բայց ամենահաջողվածները Սթիվենի համար իր երկու ֆիլմերն են՝ Շինդլերի ցուցակը եւ Փրկել Շարքային Ռայանին։ Երկու դեպքում էլ նա աշխատել է հրաշալի ռեժիսոր Սթիվեն Սփիլբերգի հետ եւ արդյունքն անհավանական է ստացվել։ Դրանք ֆիլմեր են, որոնք փոխել են աշխարհը։ Կինոռեժիսոր, սցենարիստ, մոնտաժող, պրոդյուսեր, ինչպես նաև Film Rights ընկերության հիմնադիր Սթիվեն Զայլյանը իրեն Հոլիվուդի առաջին սցենարիստ չի համարում։ Նա համեստորեն ասում է, որ դրան երբեք էլ չի ձգտել ու պարզապես անում է իր գործը։ Ու բացի այդ, Հոլիվուդում էլի կան հայտնի ու շատ տաղանդավոր սցենարիստներ։ Այսօր Սթիվեն Զայլյանն ապրում է իր կնոջ Էլիզաբեթի եւ երկու երեխաների հետ։ Շարունակում է աշխատել եւ ստեղծագործել։ Եվ ով գիտի, գուցե շուտով ծնվի նրա հերթական հրաշալի սցենարը։